Պարնախար, հանրային լայն շրջանակներում քննարկվում է հետևյալ հարցը, որը փոխանցում եմ ձեզ։ Ապրիլի 5-ի հանրաքվեի արդյունքները որտեղ եւ ինչպես պետք է բողոքարկեն, երբ որ պարզ է, որ Սահմանական դատարանը իրեն վերաբերող հարցի քննությունը չպետք է որ իրականացնի։ Շնորհակալություն։ Հանակնկալ հարցեր։ Սահմանադրական դատարան կարող են դիմել նա խմբակցությունները, եթե արդյունքի հետ կապված խնդիր կա, այսինքն այնպիսի խախտումներ են եղել, որոնք ազդել են հանրաքվեի արդյունքների վրա։ Սա է միակ հիմքը, եւ դիմելու սուբյեկտը խմբակցությունն է, եթե այդ հիմքը առկա է։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, որով վստահության ինքնաբացարկի կամ մասնակցության անհնարինության հարցն եք բարձրացնում, դա արդեն, եթե դիմումը կլինի, արդեն ներքին հարց է, թե ինքնաբացարկ անհրաժեշտ է ներկայացնել, թե անհրաժեշտ չէ ներկայացնել, դրա հետևանքները եւ այլն։ Բավական բարդ հարց եք տալի, որի պատասխանը միանշանակ չի երկրորդ կոմպոնենտը նկատի ունենում։ Արձագանքելու կարիք կա։ Ես զարմանում եմ, պարոն Բարդասյան, որ դուք սպասում եք, որ ձեզ պետք է պարզ հարց տամ, որովհետև ես այստեղ չեմ գտնվում պարզ հարցեր տալու համար։ Եվ երկրորդ հարցի հետ կապված, որպես դուք ոլորտի համար մեկ պատասխանատու, շահերի բախում նկատում եք, որ 7 դատավորի փաստորեն հարցը լսելու են 9 դատավորներ, որոնցից 7-ը ներառված է այդ ցանկում, ինչպես պետք է դա գնահատել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, պարզ ու բարդ չէի ասում, ասում անակնկալ էր հարցը, թե չէ, բարդ, պարզը ուրիշ հարց է։ Ինչ վերաբերում է երկրորդ էլի հարցին հստակեցնող, այո, առերևույթ խնդիր տեսնում եմ։